Ավչախեղը թմշանեն հեժա դիսապե պրոգրամը պրծու բերսվ եմ պեջբերյուանը ու եմ է իրող խեբերդըն ժալիկարյա լալշ տիվի։ Ամբեշ ընքո մլայտի մեջ համու կազեն ուրսետ է հելուդան կալիկար բն լալշ տիվիրը ու եմ է իրո նավ բն նավ բրեխստն ու թվակավա այան կնքաք է չխասիվ ալիկար բույ է։ Ամ դեսպեպ կն ժը ուրալ է, ուր ռեխստնեքի հեյ է կուտեն ավգրն իզդին ուրալ է, չեն դրոշպեջ դա խերեք բոյ ռահե ապե միրզե նեմրի դանին, ու սաժի ծերվի խերի ալիկարի բոնա լալշտիվի հատե կոմքրն, ալիկարի հատպու կոմքրն 5000 ռուբլի։ Հրա խզմետավան կայբուլ բե, եմ ռազի բունա խավանտինն, հն բոնա խերի, հնժի բոնա վի ալիկարի։ Սաժի եմ բեջն կո թվակա ջմատա կալինի գրադ է, ջարեքի ժի պեջ դահատ, չենդ մեհ է իդիեմ թեմաշետ կնքո ջմատա մեի կալինի գրադ է, գելեքի թվակ է ու հևրը պեջվատիչն ու գելեքի, ենը ռեզուլտետ եքի մեզը նիշանդ կնբոն ալիկարյա տելիվիզիոն է, թայբետի վիճարի ժի 7500 ռուբլի կոմ կրբուն, ջմատա կալինի գրադ է հևրը ու ալիկարի դաբուն է լալշ տիվիրը։ Ամբեջն կո նմունայքի գելեքի բաշ է, կո եմ գերեքի պեջ դաբինն, բալքո այվ սետ է 1500 ռուբլի կո հատի հավա թոպ գրան ժե կալնի գրատ է, զետ է գելեք մալ է նեզի ալիկար դան է ու նեզիքի 1000-2000 ռուբլի ալիկար բուն է, յանի նմունայքի բաշ է, կո նիշանդկե հարգե հար մալ է կեզիդի 1000 մանդ յան 500 ռուբլի յան 7 ռուբլի պշտ գրի բտե տելևիզիոն է, եմ է գելեք ալիկարիքի մեզն բստինուն ու խեվատախա բերդվան բկն։ Նհաժ եմ դերբազդի կայզեն մային բնդ, թայբետի, կրասնադար է, բաժերի կրապոտքին է ու գունդե կրասնասելսկ է, չմա դիսա ալիկարի բոնալ ալիշտիվի կոմ կրբու, հեվրա 5000 ռուբլի ալիկարի շանդը բոն։ Սաժ եմ բեջն կո բրայի արայիկ, արայիկ է իսկո բոնալ ալիշտիվի սի 1000 ռուբլի ալիկարի շանդի է։ Հայժ եմ դերբազի ավրոպայի բն, ավրոպայի ավստրիայի չենդրոշ պեջդյա բիստիեքի մեհե, տավատա կորեշիրն է թեմուր հատը դերբազ կրն, եմ տավատ բնբարեք ու պիրոստ կան, ու տավատ է դա շեուր եք հատպու կրն, յանի ճմատը տավատ է բոնա լալշտիվի ալիկարի կոմ կրվոն 1500 եվրո, ու բրեյա հուներմեն դեքի մե նասկրի այան, թեմուր ճավոյան և ալիկարի մերա վերե կրվոն։ Ամրազ բունա խատինն համուկեսի խզմետան կաբուլ բաջարեքիչ դվեժն բրա տավատան բնբարեք ու պիրոս բե ու սաժի ռազի բունա խատդն հուներմեն դեն մեկ ու պշտ մեզ եկնին է թայբետի բրայե թեմուր։ Բել թեմուշանն հեժա եմ նահաժի դերբազ բն ճմատը խարմային կո նավ ալիկարի շանդն է, յանի հևրակոմն է կրն է բաշխի ալիկարի շանդն է։ Իշխան է ամե, նուգզար է խելո, կասմ է ամե, Աշոտ է լետիվ, ճասմ է ամե, Կարինա Շավոյան, Աբուզետ է Հսեին, Ռուբեն է Սուրեն, Ռոման է Սուրեն, Կնյազ է Միշա, Մրազ է Ալիխան, Կնյազ է Ալի, Յուրիկ է Նորիկ, Սուրիկ է Արամայիս, Յուրիկ է Սուրիկ, Ֆեյզյո է Փիր Աթարե, Նակլադվա Սվետլանա, Թորն է Նորիկ, Լյուտվիկ է Սուրեն, Օմեր է Ալի, Խաչիկ է Կոտիկ, Քաջիկ է Սուրիկ, Դիտալ է Ամեր, Ալիկ է Ռզգան, Մալխազ է Ալո, Ռեջո է Մրազ, Դենիս Գևչի, Կուլչին ու Մզաֆր Գևչի, Փիր Ալիխան, Նոդար Օզմանյան, Փիր Ղուլիխան։ Էլ թեմաշան են հեժա ևջի ճմատամե կո ալիկարի մերա բաշխե շանդբո, եմ ռազի բունա խավանտինն ու դվեջն բրա խզմետավան կաբուլ բե ու եք նմուն է բոնա ճմատամե մային կո դես բա ալիկարյա տելևիզիոն է ու թևգերը մլետնասի է ու եզդինասի է բկն։ Բելի վիդեմիա կասբու եմ հիվիդարն կո սալադու հազար բիստի եմ է դեսպե բկն բը հավատեքի մեզն ու մլետ ռավ է պշտքրյա տելևիզիոն է բկե կո եմ բկարբն պեշվահերը։ Բմինը խերու խաշե դա հատանի ճարեքի մային։